սկզբանը պետական բյուջեի մասին օրենքով 2020 թվականի առաջին կիսամյակի համար նախատեսված էր հարկային հավաքագրումների այլ ցուցանիշ, որը սակայն համավարակի տարածման պայմաններում կառավարության կոմից փոփոխության ենթարկվեց։ Գնահատելով համադրելի ցուցանիշները, կառավարության կոմից սահմանվեց առաջին կիսամյակի համար 680.3 միլիարդ դրամ հարկային եկամուտների հավաքագրման ցուցանիշ, որը պետական եկամուտների կոմիտեի կողմից ամբողջությամբ ապահովվել է։ Մի փոքր մանրամասնեմ եւ համեմատական տանեմ 2019 թվականի հետ։ 680.3 միլիարդ հարկային հավաքագրումներից հարկերի եւ պետական տուրքերի մասով հավաքագրումների ծավալը կազմել է 622.2 միլիարդ դրամ։ Նույն ցուցանիշը 2019 թվականին կազմել է 602.8 միլիարդ դրամ։ Այսինքն 2020 թվականի առաջին կիսամյակում հարկերի եւ պետական տուրքերի գծով ավել գումար է հավաքագրվել 19.4 միլիարդ դրամ։ Ինչ վերաբերում է մաքսային գծով մաքսային մարմինների կոմից կատարված հավաքագրումներին մուտքերին, ապա 2019 թվականին այդ ցուցանիշը կազմել է 160.4 միլիարդ դրամ, որը 20 թվականին արդեն դարձել է 123.4 միլիարդ դրամ, ուղիղ 37 միլիարդ դրամով պակաս։ Սա պայմանավորված է հիմնականում ավտոտրանսպորտային միջոցների ներկրմամբ ծավալների բարձր տեմպով 2019 թվականին, ինչպես գիտենք։ Մասնավորապես պատկերն ավելի ամբողջական հասկանալու համար պետք է շեշտադրել, որ տրանսպորտային միջոցների ներկրման գծով մաքսային վճարների մուտքերը 2019 թվականին կազմել է մոտ 25 միլիարդ դրամ, ինչը արդեն այս տարի բնականաբար մենք չենք ունեցել։ Այս կտրվածքով պետք է նշել, որ համեմատական ցուցանիշների մեջ 2019 թվականի առաջին կիսամյակում հավաքագրվել է 712.8 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, ինչը 32.5 միլիարդ դրամով ավել է 2020 թվականից։ Սակայն այստեղ պատկերն ավելի խորը հասկանալու համար պետք է նշեմ մի քանի ցուցանիշներ, որոնք էական ազդեցություն են ունեցել հավաքագրումների վրա։ Նախ 2020 թվականի հունիս ամսին շահութարկի մասին օրենքում տեղի ունեցած փոփոխություններով պայմանավորված 20 թվականի երկրորդ եռամսյակի շահութարկի գումարը զիջվեց տնտեսությանը, որը կազմում էր մոտ 32 միլիարդ դրամ։ Բացի այդ, 2020 թվականի առաջին կիսամյակում ավելացված արժեքի հարկի և հիպոտեկային վարկերի սպասարկման գծով եկամտահարկի սպասարկման տոկոսների վերադարձների մասով ավելի շատ գումար է վերադարձվել, քան 2019 թվականի ընթացքում, 20 թվականին կազմելով 65.3 միլիարդ դրամ, ինչը 19 թվականին արդեն դարձել է եղել է 50.4 միլիարդ դրամ։ Այս տարբերությամբ նաև պայմանավորված ընդհանուր ցուցանիշների պատկերը ընդհանուր առմամբ պակաս է 17.6 միլիարդ դրամից։ Սակայն այս ցուցանիշները, ինչպես նաև կորոնավիրուսային համավարակի տարածմամբ պայմանավորված տնտեսության ակնհայտ ակման ազդեցությունը իր հետևանքները թողել բնականաբար հարկային եկամուտների հավաքագրման պրոցեսում։ Իհարկե, պետական բյուջեի կատարողականից դեռևս նվազեցված չէ շահութարկի կանխավճարի ինստիտուտի վերացման, այլ ընտրանքային եղանակի ընտրության հետևանքով տնտեսությանը զիջված շահութարկի գումարի ազդեցությունը, որը դեռ ապագայում հնարավոր է վերանայվի։ Ներկայումս կառավարության կողմից հաստատված ծրագրով, փոփոխված եւ հաստատված ծրագրով, ընթացիկ տարվա հարկային եկամուտների հավաքագրման գործընթացը ընդհանուր առմամբ վերահսկելի է։ Մենք ավելի կարևորել եւ թիրախավորել ենք ստվերի դեմ պայքարը, ուժեղացրել հարկային հսկողությունը եւ հասցեական թիրախավորված վարչարարությունը այն հարկվճարողների նկատմամբ, որոնք գտնվում են ռիսկային դաշտում։ Հաշվի առնելով 2020 թվականի առաջին ամիսների ընթացքում տնտեսության կողմից արձանագրված տեմպերի բավականին բարձր ցուցանիշը, մասնավորապես հունվար-փետրվար ամիսներին մենք ունեցել ենք տնտեսության աճի 9-ից ավելի տոկոսային նիշի աճ, եւ ես հակված եմ գնահատելու, որ տարվա ավելի ակտիվ ամիսներին սեզոնայինության պայմանավորված տնտեսության աճի տեմպերը ավելի բարձր ցուցանիշ կարձանագրեին, եւ այդ կտրվածքով իմ գնահատմամբ մենք 2020 թվականի առաջին կիսամյակում կունենայինք մոտ 40-ից 50 միլիարդ դրամի գերակատարում։ Այո, իսկ ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ կատարողականի գնահատականին, ապա կառավարության կողմից, ինչպես նշեցի, առաջին կիսամյակի համար սահմանված 680.3 միլիարդ դրամի
սահմանային ցուցանիշը պետական եկամուտների կողմից ապահովվել է, եւ այդ կտրվածքով մենք չունենք թերակատարում։